Շնորհակալություն հարգարժան գործընկերներ, մեր նիստին հետևող հարգարժան հայրենակիցներ. Հայտնի փիլիսոփայական մետաֆիզիկական ձևակերպում կա չէ՞ նյութը ոչինչից չի գոյանում և ոչ միտեղ չի անհետանում։ Սա նկատի ունեմ անշուշտ պետական բյուջեի մասին քննարկում անելիս ամբողջ բովանդակության նկարագիրը տալու համար։ Երբ բյուջեն հաստատվում էր, երբ քվեարկվում էր, ես ինձ թույլ տվեցի այն անվանել խեղճ։ Խեղճ հասկանալի պատճառներով, որը լինելով խեղճ գոյանում է նաև մի երբ։ Գոյանում է ինչպես, որտեղից է այսինքն այդ նյութը առաջանում։ Առաջանում է ինչ-որ չափով, արկա տնտեսության, ինչ-որ չափով լուսավորված հատվածից, այսինքն ոչ ստվերային ահռելի հատվածից, այլ ինչ-որ չափով լույսի ներքո գործող, այսինքն օրինական դաշտում գործող, հարկվող համապատասխան տնտեսության հատվածից։ Ինչ կերպով է առաջանում։ Առաջանում է այն փոքր ու միջին մի կերպ իրենց գործարար առօրյան քարշ տվող ձեռնարկատերերի գործունեությունից, որոնք կանխավճարով հարկվում են։ Ում հայտնի չէ, որ հարկային մարմինների ծառայողները գալիս են, օրեր ու ժամեր են անցկացնում, հատկապես փոքր ու միջին ձեռնարկատերերի աշխատանքային վայրերում ընդունում աղաչում պաղատում ու պարտադրում են կանխավճարով պլան կատարելու համար կամ պլանը կատարելու ապահովման համար կանխավճարով հարկերնից են։ Առաջանում են այդ միջոցները Հայաստանը լքող, Հայաստանի վարչական սահմանից դուրս կենսա գործունեություն ապահովելու համար միջոցներ փնտրող մեր քաղաքացիների ուղարկած կամ պարբերաբար բերվող գումարներից, որոնք շրջանառություն են ապահովում, առևտրի սպասարկման, ինչ որ չափով միգուցե նաև արդյունաբերության ոլորտներում, այսինքն երկիր միտք գործող գումարներից, իսկ ուր են գնում, և այլն, իսկ ուր են գնում նյութը, որտեղ է անհետանում, չի անհետանում որևէ տեղ։ Նյութը անմիջապես, ընդ որում բոլորի համար տեսանելի ձևով, ինչից մենք խոսում ենք արդեն հոգնեցուցիչ աստիճանի անընդհատ խոսում ենք, դերում է մամուլը, հասարակությունը իր առօրեական քննարկումների առարկա է դարձել, տեսանելի է դառնում առանձին վերցված մարդկանց կոնկրետ ունեցվածքի ու սեփականության տեսքով, ընդ որում փոքր չափով Հայաստանի Հանրապետության մեջ, մեծ չափով Հայաստանի Հանրապետությունից դուրս, բանկային հաշիվների վրա, սեփականության ձև առանձնատների, խոշոր ձեռնարկությունների և այլն սերտաճելով, մխրճվելով, սերտաճելով ու դառնալով արտասահմանյան կապիտալի հետ, խառնվելով արտասահմանյան կապիտալի մաս։ Այդտեղ է անհետանում բյուջեի այն նյութը, որը որ անշուշտ ոչ մի տեղ անհետանալ հենց այնպես չի կարող։ Եվ թերևս 5-րդ տարին է, որ եւ ես եւ իմ մի շարք գործընկերներ այստեղ խոսում ենք 3 անհրաժեշտ կարևորագույն անելիքի մասին՝ նախ ներային տնտեսության ու մենաշնորների, որովհետեւ մենաշնորների մասն է անշուշտ հիմնական բաղադրիչը ներային տնտեսության, մենաշնորների ու ստվերի դեմ պայքար, արտակարգ տնտեսում, արտակարգ տնտեսման ռեժիմ եւ օրենքի իրավահավասարությունը, օրենքի կտրուկ խիստ գործածություն, հստացում և խիստ գործածություն գողերի նկատմամբ, պետական գանձարան մտնողների նկատմամբ, քաղաքացի գրպանը թաթմցնողների նկատմամբ։ Հիմա տեսեք, 5-րդ տարին է սկսել արդեն ընդհանուր ինչ խոսում ենք, կարծես թե կառավարությունը հրճակեց նոր ձևաչափի պայքարի մեթոդաբանություն և ցանկությունների մկրտումներ։ Խոսվեց և խորհրդարանական ուժերի ղեկավարներն ու ներկայացուցիչները մասնակցում էին մի խորհրդակցության, որտեղ հրճակվեց չհիմնավորված հարստացման քրեականացման անհրաժեշտությունը։ Բա ինչ եղավ դրա հետ, այն ինքը այսօր հարց պատասխան ենք ունենալու, ես փորձել եմ ստանալ պատասխան։ Խոսվում է կուլակաթափության մասին, դրա փոխարենը համաներման մասին, ֆինանսական, արկային, տնտեսական և այլն, այսինքն ինչպես, շատ հստակ, եթե կան կոնկրետ հանցագործություններ, որոնք տեղի են ունեցել տնտեսական հանցագործությունների ձևով, քրեական այլ հանցագործությունների ձևով, ինչի արդյունքում նյութը, այսինքն բյուջեի մասը, փողը,
պետության երկրի քաղաքացու փողը անհետացել է կամ ավելի ճիշտ փոխակերպվել է անձնավորված սեփական ունեցվածքի ձևով, դրա համար պետք է տեղի ունենա շատ շիտակ ու տեսանելի պատասխանատվություն և քրեական պատվի ձևով և ամենակարևորը այսօր մի համատեքստում են այստեղ խոսում էին դրա մասին միջոցների պետական բյուջե վերադարձի ձևով։ Քանի անգամ խոսեցինք, ժամանակին ընդունված էր ինչ-որ խորհրդակցություններ կազմակերպել, միլիոններ վատնել, ծախսել, հիմա էլեկտրոնային համակարգերն են մոդայիկ դարձել, էլեկտրոնային համակարգերի վրա է գնում, գնումների մասին խոսում ենք անընդհատ, գնում ենք պետական կարիքների համար ինչ-որ ապրանքներ կամ պատվիրի ծառայություններ, անգամ մերով ավելի թանկարժեք, բայց եկեք ու տեսեք, որ դանակը հասավ ոսկորին, իսկ դանակը տվյալ պարագայում ապրիլյան քառորդյա պատերազմներին հետևանքներով հանդերց, ոսկորը մեր երկրի պետության ու ազգի ողնաշան։ Բալավ ինչ ենք անելու մենք այսի հետ։ Միթե չեն տեղի ունենալու այն փոփոխությունները, որոնց արդյունքում բյուջեից անհետացող կամ ավելի ճիշտ, ինչպես ասես, փոխակերպվող միթե չի վերադառնալու պետական գանձարան։ Ծառայողական մեքենաների մասին բարձրացրած մեր գործընկերներից հետ ու հանրության ու լրատվամիջոցների աղմուկը կարծես սկսեց տալ ինչ-որ արդյունքներ, հետևանքներ, ոնց որ թե բան է ուզում փոխվել, տեսնել, որ կփոխվի թե ոչ, դա պարված միջոցները, դա այն ունեցվածքը, որը որ դարձել է մասնավոր սեփականություն, մինչդեռ ուղղակի պետական էր, բայց չէ որ այդ միջոցները կարող էին ծախսվել նպատակային և մենք շեշտակի փոփոխություն կարող էինք իրականացնել, ուղղելով այն և սոցիալական փաթեթին, և շրջանառություն ապահովելով և ձեռնարկությունների ստեղծման համար, ամեն մի առիթով այստեղ խոսվում է կորսված, վատնված, ծախսված կամ գողացված մի քանի 100,000 դոլարի մասին, մի քանի 100 միլիոն դրամի մասին, մի հաշվեք դրանով քանի ձեռնարկություն կարելի էր ստեղծել, մինչդեռ կան մարդիկ երկրում, որոնք ունեն գործարար ունակություններ, ունեն համապատասխան շնորք, ունեն կարողություններ, արդեն իսկ զբաղվում են հնարավորությունների ներածի շրջանակներում, ձեռնարկատիրական գործունեությամբ, բայց նրանք խեղդվում են այն վարչարությամբ, որն իրականացվում է, և այն պայմաններով, որոնք առկա են այսօր մեզանում, փոխանակ այդ միջոցներն ուղղվելու տեղ, էլ ավելի առողջացնել միջավայրը, էլ ավելի մեծացնել շրջանառությունը, դերեն հարկեր, ապահովեն բյուջե մուտքեր, տեղի ունենում բացարձակապես հակառակը։ Նորից շեշտադրումներ եմ անում, վերացնել մենաշնորհները, վերացնել իրապես, վերացնել տեսանելի ձևով, պատժելով ու խլելով այդ դիրքերը նրանցից, ովքեր, ինչպես ձևակերպեց մի հայտնի անձնավորություն, չպիտի ունենան արտոնյալ կարգավիճակ հանրային միջավայրում, չէ՞ որ դրա մասին հայտարարվեց փետրվարի 12-ին, եթե չեմ սխալվում, հայտնի ելույթով, բայց ի՞նչ եղավ դրա հետ, բայց ինչու են այդ արտոնյալները շարունակում մեր իրականության մեջ մնալ արտոնյալ, բայց ինչպես է կոռուպցիայի դեմ պայքարը տեղի ունենալու, եթե արտոնյալների դեմ պայքար չի իրականացվում։ Եվ շարունակեմ, արտակարգ տնտեսում, այսինքն ամուր կապել գոտիները ու հատկապես պետական կառույցների համար, ծառայականներից անցեք վարչական կաբինետներին, մի տեսեք ինչ շքեղություններ են նախարարների, տեղակալների, տարատեսակ առանձին ծառայությունների, պոակների, ղեկավարների սենյակներում, ապարատներում, աշխատավայրերում, արահաղակարգայինների մասին խոսել եմ շատ ու շատ, ես տնտեսագետ չեմ, որպեսի այստեղ բերեմ տնտեսական մոդելներ, բայց ինձ համար շատ պարզ է մի բան, առկա միջոցների արդյունավետ ծախսը կբերի միջավայրի առողջացման ու արդյունավետությանը, չգողացված միջոցների նպատակային տրամադրումը կբերի խնդիրների լուծմանը, իրավահավասարությունը, արտոնյալների վերացումը, ստվերից տնտեսությունը լույսի ներքո, այսինքն օրինական դաշտը բերելը և մենաշնորհների վերացումը կընդլայնի այդ դաշտը, որի արդյունքում մենք ունենանք նույն ունեցի գոյացում և բյուջեում ավելացումներ։ Այս կատարողականը չի կարող ողջունվել ըստ իս, ես կարծում եմ շատերի կարծիքով, որովհետև ողջ տարվա ընթացքում մենք խոսել ենք, թե ինչպես այն իրականացվում։ Ես ռադիկալ չեմ, որպեսզի սրա հետևանքով հայտարարեմ բացարձակ
սպանդի անհրաժեշտության մասին, բայց որ քաղաքական մեծամասնությունը, երկրի իշխանությունը ու կառավարությունը ինքնամաքրման անհրաժեշտությունն արտոնյալների նույնիսկ միջավայրից վերացնելու իմաստով, սա ակնհայտ է։